երկրագնդի առանցքները փոխվում են, դրա հետևանքով մանկական դաշտեր կան, դրա կապված է ընդհանրապես արեգակների դաշտի հետ, մոլորակների, որ կան արեգակներին համակարգում. Աստղաբանը այն մարդը չի, որ ձեզ ասի ոնց ապրեք, ոնց գործեք, ինչ անեք, ինչ չանեք. Ամեն ինչ արեք, որ ձեզ չնվաստացնեն, ձեզ չօգտագործեն. Եթե մի 10-15 տարվա կտրվածքով նայեք, կտեսնեք, որ ձեր կյանքը բավական կանգնել է և շատ հնարավորություններ ուղղակի կորել են զբաղված լինելով առօրյա հարցերով։ Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալ ենք հայտնի աստղաբան, էզոթերիկ նկարիչ Գուրգեն Հովանեսյանին։ Բարև ձեզ, պարոն Հովանեսյան, շնորհակալ ենք ձեր ժամանակից մեր ժամանակ տրամադրելու և մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Պարոն Հովանեսյան, ուզում եմ խոսենք ինչպես հայաստանյան, այնպես էլ արտասահմանյան տարբեր աստղաբաններ, երկրաբաններ նշում են, որ երկիր մոլորակը վերափոխվում է և դա է հենց պատճառը, որ մենք վերջին շրջանում հատկապես աշխարհի տարբեր ծայրերում ունենում ենք բնական աղետներ, տարերային երևույթներ։ Իրականում ինչ է կատարվում երկիր մոլորակի շուրջ և ինչքանով է դա փոխկապակցված բնական աղետների հետ։ Դե բնականաբար ես կպատասխանեմ իմ ասած գիտելիքների ձեռնելով և դա այնպես չի, որ վերջնական պատասխանա կամ սպառիչ, որովհետև կա այսպես կոչված ակադեմիական գիտություն, գիտնականներ, մենք էլ ունենք, չէ, այդպեսի, իրենք մեծ հաշվով դրան պատասխանը պետք է տան, ոչ թե կարան տան, այլ պետք է տան ըստ էության, եթե չեն տալիս, դա ուրիշ հարց է։ Այսինքն այդ ամբողջ աղետների կամ երկրաշարժերի և այլն պրոցեսների մասին իրենք որպես այդ գիտության կրողները պետք է սպառիչ պատասխանեն ձեզ, որովհետև աստղաբանը գրանտներ չի ստանում, աստղաբանը պետությունից գումարներ չի ստանում, մեծ հաշվով իր տեսանկյունից է ասում այն ամենը, ինչ որ կա էզոթերիկայի շրջանում, ավելի ճիշտ սա այսպես որպես կարճ նախաբան։ Իսկ ընդհանուր առմամբ դե գիտեք, որ յուրաքանչյուրս էներգետիկ մարմիններ ենք և մոլորակը նույնպես իր կենդանի մասը ունի և ընդհանուր կենդանի է ամեն ատոմ, մինչև գալակտիկաներ, իրենք ունեն իրենց գիտակցությունը, սպեցիֆիկ և իրենց էվոլյուցիոն պրոցեսները, որոնք այդքան էլ կապված չեն մարդու, կոնկրետ մարդու հետ։ Կապված են ընդհանուր, բոլորս են կապված իրար հետ, բայց որպես մոլորակ ինքը իր էվոլյուցիոնը ապրում է։ Գաղտնի դոկտրինից մենք գիտենք, որ տարբեր շրջաններ են եղել, մի ամբողջ մայրցամաքներ սուզվել են, հակառակը ջրից դուրս են եկել, տարբեր լեգենդներ կա, չէ, լեգենդ է ասվում, բայց դա փաստացի փաստ է, Լեմուրիայի մասին, Ատլանտիդայի մասին, որ կործանվել են և ուրիշ քաղաքակրթություններ են առաջացել դրանց փոխարեն և այժմ էլ նման ինչ-որ պրոցես տեղի ունենում։ Ես չեմ կարծում, որ սա այսպես բարձրաձայնման շատ կարիք ունի, որովհետև հասկացվածության տոկոսը շատ քիչ է և այսօրվա նիրհը, որ կա, մարդիկ զբաղված են ուրիշ հարցերով և այդքան էլ հետաքրքիր չի, իսկ ովքեր էլ որ հետաքրքրվում են, գրեթե անհասկանալի է դառնում, եթե մենք ասենք, որ երկրագնդի առանցքները փոխվում են, դրա հետևանքով մանկական դաշտեր կան, դրա կապված է ընդհանրապես արեգակների դաշտի հետ, մոլորակների, որ կան արեգակներին համակարգում, դա իր հերթին կապված է մեր գալակտիկայի փոփոխությունների հետ և այն և այն, այսպես բավական ծավալուն թեմաներ են, որոնք սովորաբար չեն բարձրաձայնվում, կրկնեմ, չհասկացվածությունից ելնելով, այսինքն լատիներին ասեմ, չեմ թարգմանի այդ արտահայտությունը, Noli Mitere Margaritas ante Porcus, այսինքն ամեն ինչ չի, որ պետքա ասել բարձրաձայնել, հստակ իմանալով, որ մնալու ես չհասկացված։ Եվ այսպես աղետների հետևանքով սա միշտ էլ եղել է, գիտեք, առանց ինչ-որ պատճառի և այսօր դրան էլ գումարվել է այդ բնական պրոցեսների հետ, նաև մարդածին, մարդագործոն պրոցեսները, թե ինչքանով դրան հավաստի և այլն, դա արդեն կրկնում եմ, ուղղորդում ենք դեպի գիտնականներին, ինչ-որ մի բանով պետք է զբաղվեն,
կարող եք իրենց հարցը տալ եւ կրկնում, միայն պետք է սպառինչ լիարժեք պատասխան ձեզ տան, այլ ոչ թե աստղաբանը։ Հասկացա։ Այսինքն զուտ բնական աղետների հետ կապված աստղաբանության տեսանկյունից հստակ վերլուծություն չեն կարողանալ։ Միացյալ Նահանգներում 70-ականներին գեոաստրոլոգիա այսպիսի ուղղություն բավական ծավալվեց, բայց տեսեք, նման իրավիճակներում պետք գոնե 75%-անոց հավաստի կանխատեսման մեջ լինես, հստակ կարողանաս դա ներկայացնել որպես փաստ։ Իսկ կարծում եմ, քանի որ մարդածին գործողները նույնպես կան եւ դժվար է տարբերակել, մեկը մյուսի հետ կարան շատ խառնեն եւ կոնկրետ ես որպես աստղաբան նման իրավիճակների մեջ ինձ չեմ տեսնում, այսինքն այդտեղ ես կոնկրետ պատասխան ձեզ չեմ տա։ Շատ լավ, պարոն Հովանեսյան, առաջադառնանք աստղաբանությանը։ Շատ հաճախ մենք ամեն առավոտ կամ երեկոյան տեսնում ենք հեռուստացույցով կամ համացանցով աստղերը հուշում են, բայց չեն պարտադրում նման վերտարությամբ, հա, ինչ որ աստղակերպերի մասին բնութագրեր, հա։ Աստղակերպերի հետ կապված եմ ուզում խոսենք։ Դուք ասել եք, այո, զոդիակի նշանների հետ կապված, դուք թեև մեկ անգամ չէ, որ ասել եք յուրաքանչյուրը ունի իր յուրահատկությունը, հա, որ ինչքանով որ օրինակ ինքս խեց գետին է, մյուս խեց գետինը կունենա իր առանձնահատուկ յուրահատկությունը, հա։ Ուզում եմ խոսենք թե որպես աստղաբան, հա, ինչ անել, որպեսզի իրականում քո յուրահատկությունը կարողանաս գտնել եւ որպեսզի այդ հորձանուտի մեջ չշփոթվես։ Հորձանուտը դա ամենօրյա աստղագուշակի մասն է խոսք։ Որովհետև մենք գիտենք, որ նման աստղագուշակներ կարդալով, լսելով արդեն իսկ նախադրամադրվածություն է լինում, որ օրինակ այսօր աստղերը հուշում են, որ այսինչ կենդանակերպի համար վատ օր է եւ կան մարդիկ, որ դրա վրա հենվելով իրենց օրը դասավորում են եւ արդեն իսկ նախադրամադրվածությամբ, որ այդ օրը իրենց համար բացասական է լինելու, այդ կերպ էլ շարունակում են։ Դա ոչ միայն օրվա աստղագուշակին է վերաբերվում, այլ ընդհանրապես մեդիա դաշտին։ Այո։ Այստեղ տեղյակեք, որ ինֆորմացիոն պատերազմների շրջանում ենք ապրում, այսինքն դա արդեն տեղային չի, գլոբալ երևույթ է։ Սենսացիաների հետևից ընկնելու այդ մոլուցքը կա լրագրության մեջ։ Իրականում լրագրության հետ մեծ հաշվ կապ չունի, բայց այո, տեսեք, որ դա 2000 թվականներից սկսած տենդենց է, որ շատ ուժեղացավ։ Նույնը վերաբերվում է, ուրեմն, օրվա հորոսկոպներին, հա, այսպես կոչված։ Տեսեք, ինքնածրագրավորման պահը կա, դուք նշեցիք, որ կարող են կարդալ, իրանք իրենց ներշնչել եւ ընկնել ինչ-որ վիճակների մեջ։ Չէլ ցանկանա խորանալ այդ հարցի մեջ, որովհետեւ այս ամեն ինչը, նույնիսկ ինֆորմացիոն, այս պրոցեսները, որ կան, դա առաջարկվող մի բան է, երևույթ է, դա ձեզ չի պարտադրվում։ Եվ մի կարդացեք, մի դիտեք, մի լսեք, թող ձեր վրա չազդի, ինչն է խնդիրը։ Այսինքն, եթե մարդը փնտրում է ինֆորմացիա այսպես մակերեսային դաշտում, արագ ընկալվող, այսպես fast food-ի նման, բնական է, որ այդտեղ պետք է աղբի հանդիպի։ Այսինքն ինչքանով այստեղ դրամաբանական այդ մոտեցումը, որ կարճ ինչ-որ թեթև բաներ լսեմ, դրանով հագեցնեմ ինֆորմացիան։ Հաշվի առնելով հայ մենթալիտետը, որ մենք ունենք, շատերը սնահավատ ենք, որ մտածում ենք, օրինակ, սև կատուն անցավ մեր դիմացով, ուրեմն այդ օրը անհաջող օր է լինելու, եւ այ այդ ձեր նշած ինքնածրագրավորումը մեր վրա շատ մեծ ազդեցություն է ունենում առհասարակ, հա, հասարակության վրա, հասարակության մի զգալի շերտի վրա իր ազդեցությունը ունենում է։ Ուզում եմ, որպեսի որպես աստղաբան ձեր խորհուրդը նման մարդկանց, որ յուրաքանչյուր նմանատիպ ինչ որ գրառում իրենց կենթանակերպի նշանի հետ կապված, կամ չգիտեմ, ինչ որ մի հատ, ինչ որ մի երևույթի վերաբերյալ, որպեսի կարողանանք ինքներս մեզ այնպես ինքնակոդավորել, որ այդ կողմնակի երևույթները չհարադառնան մեր առօրյայի եւ առհասարակ մեր մտածելակերպի վրա։ Կուզենայի որպես մասնագետ այդ տեսանկյունից խոսենք։
Տեսեք, դա գիտեք, որ աստղաբանության բուն աստղաբանության հետ դա կապ չունի, որովհետև չես կարա այդքան ամեն օր ինֆորմացիա տաս եւ այդ 365 օրվա կանխատեսումը կարելի է կրկնել մյուս տարի եւ մարդ նույնիսկ չի նկատի։ Սա այսպես հոգեբանական ինչ որ փորձերի արդյունք է, կարծում եմ։ Ամեն դեպքում այդտեղ այս ֆակտորը կա գործում ան եւ խորհրդի կարիք չկա, խորհրդը նաե որ ձեզ դա առաջարկվում է, դուք եք մտնում դրա մեջ, դուք եք ուշադրություն դարձնում, դուք եք դա վերլուծում, անկախ նրանից թե ինչի կհանգեք, դա լուրջ կհամարեք թե անլուրջ, դուք արդեն ուշադրություն դարձրել եք, դա մտել է ձեր ինֆորմացիոն դաշտի մեջ, կամ մաքրման պրոցեսը գնում է այսպես բնական ձևով, ինչպես ֆիլմից հետո, որ ասում եք դե ֆիլմ էր, նայեցինք անցավ, մաքրվեց գնաց, բայց արդեն ինֆորմացիայի հետ նման այսպես երևույթ դժվար է տեղի ունենում, որովհետև դա համարվում է հավաստի, դա համարվում է այսպես լուրջ կամպանիայի կողմից տված ինֆորմացիա, մարդը դա ընկալում է շատ արագ, այդ դրանից էլ օգտվելով մանիպուլյացիաները շարունակվում են տեղի ունենում, մանիպուլյացիան ինքը իրանով չկա տեղի ունենում, եթե դա սպառող չգտնի։ Դրա համար ուղղակի պետք է հիշել, որ դա առաջարկվող մի բան է, մարդը ուզում են կամ ինչ-որ խումբ անհայտ ուզում են փորձեր անեն հոգեբանական, իրանց իրավունքն է, առանց փորձի ոնց այդ գիտությունը զարգանա, կոնկրետ հոգեբանության մասն է խոսքը, դրա համար ուղղակի սա հիշեք, որ դա ընդամենը ձեզ առաջարկվում է, դա չի պարտադրվում։ Եվ վերջ, արդեն էլ պետք չի խորանալ ինքնածրագրավորվեցի, հետո դա ոնց մաքրեմ, հետո ինչ անեմ, ճիշտ էր, սխալ էր, սա է։ Պարոն Հովհաննիսյան, եւ եւս մեկ շատ կարեւոր հարց, որ մեր հետեւորդներն են խնդրել, որպիսի ձեզ ուղեմ, մենք մեկ անգամ այդ հարցին առաջացել ենք շատ հպանցիկ, բայց կուզենամ այս անգամ ավելի, հա, փակագծերը բացեք։ Տեսեք, մենք հայ հասարակության մեջ եւ առհասարակ, հա, կարծիք կա ձևավորված, որ օրինակ աստղաբանը նույն գուշակն է, նույն պայծառատեսն է, նման տեսակետ կա ձևավորված, հա, ուզում եմ խոսենք թե ինչ է ստանում մարդը, երբ դիմում է աստղաբանին եւ ինչքանով է այդ տարածված կարծիքը, խեղաթյուրված կարծիքը, որ աստղաբանի մոտ կգնամ, օրինակ իմ գերի տղայի մասին ինքը կկարողանա նայել եւ կանխատեսել թե ինչ է, վստահ եմ ինքներդ էլ լսել եք նմանատիպ այդպես այդպիսի դեպքեր, ուզում եմ խոսենք զուտ աստղաբանության մասին, ինչ է տալիս աստղաբանը իրեն դիմած քաղաքացուն եւ ինչով է տարբերվում աստղաբանը այ մնացած գուշակներից, պայծառատեսներից, ովքեր որ այսօր մեծ տարածում ունեն։ Այդ տարածման մասին չգիտեմ մեծ ունեն թե փոքր, բայց երևի թե լսել եք, որ աստղաբանները միշտ եղել են արքաների կողքին, միշտ եղել են այսպես էլիտար կոչվող մասայի կողքին, որովհետև են նախ գրագետ եղել են այդ շրջանում, դու միջնադարը համարենք, հա, այդ շրջանում գրագետ մասան իրենք են եղել եւ աստղաբաններն էլ իրենց դերը ունեցել են միշտ, ու անտիկ շրջանից սկսած հեռավոր անցյալից մինչեւ մեր օրերը, և այսօր, քանի որ ինֆորմացիոն այդ ազատությունը շատ մեծ է, տեղեկատվությունը շատ է, տարբեր տեսակի ինֆորմացիա այսպես կոչված սլիվ լինում, դրա համար էլ անհասկանալի է մնում աստղաբանի դերը, բայց տվյալ պրոցեսի մեջ, տվյալ էվոլյուցիոն շրջանում աստղաբանի հիմնական դերն է պատրաստել մարդուն նոր իրավիճակին, այսինքն եթե մարդը փնտրում է ուժ, փնտրում է իմաստություն, սիրելու կարողությունը, իր հոգևորի վրա կենտրոնանալու ինքնաճանաչման եւ ինքնագիտակցման պրոցեսների մեջ է հետամուտ լինում, աստղաբանությունը ստեղ անպայման իր դերը ունի եւ որպես մասնագետ աստղաբանը կարող է շատ հարցերի պատասխաններ տալ, թե ինչ պոտենցիալ ունի մարդը, ինչպես օգտագործի, ինչ լատենտ, այսինքն ձեր չարտահայտված կարողություններ, ուժեր ունի, որը կարող է շատ հեշտությամբ իրագործել, բայց ինչ-ինչ պատճառներով չիմացության հետևանքով դա մնում է այսպես տվերում, լատենտ, հա, ինչ խոչընդոտներ կան իրականում, այսինքն ինչ նա իրականում խանգարում, բայց ինքը կարող ուրիշ բանի մասին մտածել, եւ կարևոր մի փաստ, որ շատերը հաշվի չեն առնում, աստղաբանը ինչպես եւ բժիշկը
չպետք է վնասի, այսինքն եթե մարդը դիմել է եւ բացել է իր հոգին, այսպես ասած, դրանից չպետք է երբեք եւ ոչ մի առիթով մասնագետը օգտվի։ Դա լինի հոգեբան, աստղաբան կամ որևիցե նույն բժիշկը, հա։ Այլ հակառակը հնարավորինս փոքր օգնի շտկելու այդ հարցերը եւ չդատելու այդ բանը, ֆակտորը նույնպես պետք է գործի։ Այսինքն ինչ-որ խնդիր կա, այդ խնդիրների պատճառներ կան, այստեղ պետք է հնարավորինս ստատուս քո վիճակը, այսինքն առանձնացած վիճակը պահպանվի, որ դիմողը կամ ովքեր որ ցանկանում են օգտվել աստղաբանությունից կարողանա հնարավորինս շատ վերցնի, օգտակար բան վերցնի։ Իսկ ինչ վերաբերում է գուշակությանը եւ մարդկային այդ գործոններին, նշեցիք Հայաստանը նույնպես, դե Հայաստանում աստղաբանությունը, ինչպես եւ մնացած բոլոր գիտությունները, իրենց այսպես դաշտի վրա են, ոչ այդքան զարգացած, ոչ այդքան օգտակար հանրությանը, դա գալիս է նաեւ նույն հանրությունից։ Այսինքն, եթե պահանջարկ կա, այդ պահանջարկի դիմաց առաջարկվող ծառայություն նույնպես կառաջանա։ Եթե պահանջարկը այսպեսին է, որ նշեցիք, քթի իմ կորած, չգիտեմ, զինվորին կամ այս տղայի կամ այս աղջկա հետ կլինեմ, չեմ լինի, ինչպես կլինի, այս նմանատիպ հարցեր են, որը իրականում, չգիտեմ, իմ կարծիքով ուղղակի ուզում են օգտագործել աստղաբանին ինչ-որ մի բան լսելու համար, այսինքն իրենց պատկերացրած ճշմարտությունը մի այլ մարդուց լսելու, որ հաստատվի։ Այսինքն շատ ժամանակ նաև դիմում են այս տեսանկյունից, որ ասա, այն ինչ որ ես ցանկանում եմ լսել, ու եթե մասնագետը պատրաստված չի, ընդհանրապես մասնագետ չի, ինքը կանի դա։ Իսկ պրոֆեսիոնալը բնականաբար կհերվածնի նման մարդկանց, այսինքն իրական մասնագիտության եւ էզոտերիկայի հետ նման հարցեր որևիցե առնչություն չունեն։ Չի կարելի այս աստիճան իջացնել, միայն աստղաբանության մասին չի, դստեղ յոգան կա, դստեղ հոգեբանությունը կա, ամեն դաշտում իրենց ցածրացման այդ տենդենսը կա։ Այսինքն ժողովրդի ինքնա ցածրացնում, ինքնա ստիպում, որ դու այսպես պատասխանես, այսպես վարվես։ Այստեղ էլ պրոֆեսիոնալիզմն է գալիս, որ պետքա հենց այդ ժամանակ կանգնեցվի, ու եթե ի վիճակի է լսելու, հասկանալու, կարճ բացատրություն տրվի, որ դա կապ չունի տվյալ մասնագիտության հետ, դա կապ ունի հոգևոր քո աճի հետ, հոգևոր ինքնաճանաչման հետ։ Այսինքն ֆիքսենք, պարոն Հովանեսյան ջան, որ աստղաբանությունը, աստղաբանը չի կարող տվյալ քաղաքացուն, ով դիմել է աստղաբանին, ամուսնացնել, բաժանել, գտնել կորած ընկերոջը, կորած եղբորը, կորած հարազատին։ Կարանք նշենք, դե ամուսնության վերաբերյալ գիտեք, Հնդկաստանում մինչ օրս պահպանվել է այդ տրադիցիա, սովորույթը ասեմ, աստղաբանի միջոցով ամուսնացնել, այսինքն սա սինաստրիկ կապի մասին է խոսքը, ոչ թե կամուսնանա, այլ համատեղելության ուսումնասիրման դաշտը աստղաբանություն կոչվում է սինաստրիկ։ Սա կարելի է ասել, բայց սա մտնում է այդ ամբողջ կոմպլեքսի մեջ։ Բայց ոչ թե Հայաստանում, պարոն Հովանեսյան, դիմում են օրինակ այս աստղային համատեղության հետ կապված շատ դիմողներ լինում են։ Իմոտ, չէ կարծ, նախ չեմ բարձրաձայնի, թե ովքեր են դիմում ինչ հարցերով, որտեղ դա նույնպես կոռեկտ չի եւ պրոֆեսիոնալ չի։ Երկրորդն էլ, կարկում են մարդիկ կարող են դիմել մի հարցով, բայց մի ուրիշ հարց լինի իրականում թաքնված, այսինքն այստեղ գլխավոր ֆիլտրացումը կայանում է այնտեղ, որ արագ հասկանաս այդ մարդը իրականում քեզ ինչի համար է դիմել, նրա համար թե ինքը լսի այն ինչ որ ինքը ուզում է, թե աշխատանք տանի իր վրա եւ միջոցներ է փնտրում, երկեր է փնտրում, հնարավորություններ է փնտրում։ Մեկ հանդիպումը, պարոն Հովանեսյան, բավարար է աստղաբանի համար, որպեսզի հասկանա, որ այդ տվյալ անձի հետ ինքը ունի աշխատանք կատարելու, թե ոչ։ Նույնիսկ զանգնա բավարար, նույնիսկ
կարճ հանդիպումը, հա, բավարարը, որ հասկանանք հակարը։ Իսկ որքան ժամանակ է պահանջվում, որպեսզի ունենանք այն արդյունքը, որի մասին դուք խոսեցիք, որ իր մեջ ներառում է աստղաբանությունը, որպեսզի կարողանանք վերհանել այն թաքնված այս կարողությունները, հատկությունները, որոնք որ տվյալ անձը գուցե եւ դեռևս ինքն իր մեջ չի հայտնաբերել։ Որքան ժամանակ է պետք, հարցս ամփոփեմ, որքան ժամանակ է պետք, որպեսզի աստղաբանի եւ քաղաքացու միջև այդ փոխհարաբերությունը վերածվի իր արդյունքը տա։ Ավելի կարճ, քան սովորաբար հոգեբանության մեջ է տեղանը, ասկան պետք չի այդտեղ մանրակրկիտ կյանքը պատմես, մի հատվածի վրա հոգեբանը ֆիքսվում է, այնտեղից ինչ-որ բաներ կապերա փնտրում եւ այլն, դա երկար process է։ Աստղաբանի դա մեծ հաշվով դրա կարիքը չունի, արագ տեսնում է ինչա կատարվում եւ ինչի հետեւանքով, ինչ պատճառներով ինչեր են առաջացել եւ իրականում շատ կարճ է այդ սահմանը, ժամերը ասեմ, օրերը ասեմ, բայց կարճ է։ Նայած թե ինչ հարց է, ինդիվիդուալ աշխատանքի հետ է կապված, թե նա ինչա ցանկանում, ինչ process-ի մեջ է, ինչ դժվարություններ կան կամ ինչ հնարավորություններ կան դրանից ելնելով, բայց իրականում շատ ավելի արագ է տեղանելու, քան կրկնում հոգեբանության մեջ, որովհետև շատ հարցերի միանգամից պատասխան գտնում է եւ այդքան էլ մեծ հաշվով ծախսատար չի լինում։ Մենք հիմա բժշկության մեջ տեսնում ենք, չէ՞, որ պացիենտը գալիս է, ասում է, դե սա կյանքը դի էս դեղերը խմես, կլավանաս թե չէ, ես չգիտեմ, ամենահավականությամբ տենց էլ կմնա, ու այսպես դա փաստ որպես ընդունվում է։ Իսկ սովորաբար, քանի որ խոսում ենք աշխատանքի մասին, աստղաբանության յուրահատկությունների, մարդիկ պահանջում են շատ արագ ու իրենց ցանկացած արդյունքի, այսպես իրենց երազանքների արագ կատարում։ Հիմնականում աստղաբաններից սա է պահանջվում, սենց այսպեսի մեծ պահանջ կա, դրան է գումարենք մի քիչ հրաշագործի հատուկ ինչ-որ բաներ, որ արագ պետքա լինի, արագ իրականքը պետքա շտկվի։ Շտկել կարելի ամեն ինչ, եթե մարդը պատրաստ է եւ մարդը իշխանությունի իր վրա, իր ճակատագրի վրա, իր կյանքի վրա, բնականա որ մարդը կարա, բայց իրատեղը ոչ մեկ չի անի։ Օգնության հնարավորություններ, ձևեր, մոտեցումներ աստղաբանը կտա, բայց մարդը ինքը պետքա գործի, սա մեկ։ Երկրորդն էլ այդ պահանջի մասին կուզենայի մի փոքր խոսալ։ Եթե այդ տեսակ պահանջ կա, նշանակում է արդարացի կլինի պահանջել բոլոր գիտություններից, այսինքն եթե բժիշկը իր գործը 100% անում ցանում է եւ միանգամից բուժում է, քաղաքագետը իր հարցերը միանգամից դնում է եւ արդյունքը ստանում է, տնտեսագետը միանգամից տնտեսության մեջ, եթե այդ ամբողջ process-ները, ամբողջ դաշտերը, ոլորտները այդտենց լավ աշխատեն, այդ ժամանակ նոր աստղաբանից կպահանջեք 100% անցկություններ։ Բայց եթե ամենտեղ դուք տեսնում եք թերի, կիսատ-պռատ, նույնիսկ դիտավորյալ օգտագործում ձեր ռեսուրսների, խոսքս մարդկանց լայն զանգվածների մասին է, ինչից ելնելով եք աստղաբանից նման բաներ պահանջում, այսինքն մարդը պետք է ինչ ասես անի, գա աստղաբանի մոտ կամ ինչ-որ հոգևոր գուրուի մոտ ու միանգամից այսպես իր հարցերը լուծվի, այտենց չի լինում։ Այսինքն մարդու պատրաստակամության եւ կամքի մասին էլ պետք է հիշենք, որ ինքը պետք է աշխատի, ոչ թե աշխատացնի կամ այսպես փորձի օգտագործել իրենից ուժեղ մարդու հնարավորությունները իր սեփական էգոիստական ցանկությունները բավարարելու համար։ Պարոն Հովանեսյան, այսինքն աստղաբան քաղաքացի այս շփման արդյունքում 100%-անոց արդյունք կարելի է ստանալ միայն փոխվստահության արդյունքում։ Փոխվստահության եւ եթե երկուսը իրար հետ սինխրոն աշխատում են։ Այսինքն այստեղ այդ սինխրոն աշխատել նկատում եմ, նա պատրաստական կամքը ունի եւ ցանկությունը ունի, ուժերը ներում են, նշանակում է աստղաբանը կարա օգտակար լինի իրեն։
Եվ նույնիսկ հաճելի է նման աշխատանքը։ Իսկ առհասարակ, պարոն Հովանեսյան, Հայաստանում օրինակ ինչպես հոգեբանի ծառայություններից օգտվելու այդ կուլտուրան դեռևս մենք չենք կարողանում միջև վերջ հասնել դրան, որովհետև շատ հաճախ ասում են, որ օրինակ դիմում եմ հոգեբանի, շատ մարդիկ կան, որ ասում են՝ դու հոգիս չես, որ դիմում ես հոգեբանի։ Իրականում ծիծաղելի է, բայց իրականության մեջ նմանատիպ նման տեսակետներ շատ կան։ Այո, ուզում եմ հարցնեմ աստղաբանության աստղաբանությունից օգտվելու այդ կուլտուրան որքանով է Հայաստանում զարգացած եւ ինչ տենդենց եք նկատում։ Մինուսային, շատ վատ։ Կուլտուրան ընդհանրապես գոյություն չունի, եթե հոգեբանության դաշտում մի քիչ էլի մտածում են դիմեն հոգեբանին, թե չէ, կարծում եմ այս ոլորտում մի քիչ շարժ կա, որ վստահություն կա ամեն դեպքում, որտեղ համարվում է գիտություն, նո ակադեմիական գիտություն է համարվում հոգեբանությունը։ Չնայած որ արդար գտնենք, պետք է հիշենք, որ նույն այդ տիտանները հոգեբանության, Ֆրեյդը լինի, Յունգը նույնիսկ, իրենք ուսումնասիրել են պաթոլոգիաները եւ այդ պաթոլոգիաներից ելնելով եզրահանգումներին հասել, ու դա կիրառում են առողջ մարդու վրա։ Այսինքն հոգեբանությունը ստեղ մեծ թերություն ունի իր կայացման մեջ եւ պետք է շրջանցի կամ փորձի զարգացնել այդ պրոցեսներն էլ կան, այսինքն գեշտալտ հոգեբանություն կա եւ այլն, տարբեր մոտեցում, յունգյան հոգեբանության մոտեցումները տարբերվում են Ֆրեյդից։ Այստեղ իր յուրահատկությունները ունի։ Իսկ ինչ վերաբերվում է հայաստանյան էզոտերիկ աշխարհին, այսպես չակերտների մեջ, որովհետեւ նման ոլորտ կարծում եմ իմ գնահատականով չկա, ավելի շատ աստղաբանությունն է հայտնի էզոտերիկայի դաշտից, ամեն երկրորդը իրեն աստղաբան է այսպես պատկերացնում եւ մի քանի այսպես պրոցեսներ հասկանալով, երևի թե զոդիակի նշանները հերթականությամբ հիշելով դատաներով, արդեն համարվում է, որ վերջ, ես աստղաբան եմ։ Այսինքն, այստեղ դիմելու կուլտուրան կատարյալ բացակայում է, քանի որ էլ չի հասնում մասնագետին դիմելու, իհարկե յուրաքանչյուրը մասնագետ է։ Այս պրոցեսը կա, սա ժամանակավոր է, կարծում եմ, որովհետև յուրաքանչյուրը, ով մի փոքր փորձել է ուսումնասիրել աստղաբանությունը, կհասկանա, որ շատ հարցերում իր պատասխանները չի գտնում, որովհետև այդ դրամալ կոչվում է գաղտնի գիտելիքներ, գաղտնի, ոչ թե գաղտնիքը բոլորից պահվում է, որ ձեր վրա կիրառեն, այլ գաղտնի ամնում, որովհետև գալիս են մի պատի եք հանգում, որ սա դիմում այդ մարդկանց էլի, ովքեր որ ուսումնասիրել են ու փորձում են ներկայանալ, մի պատի են հանգում, որ չեն կարողանում էլ անցնել, որովհետև այստեղ պետք է մտնես բացարձակ բաց սրտով եւ ճշմարտությանը, իմաստությանը ձգտելու բացարձակ կարողությամբ։ Այսինքն, եթե մինչև այդ դու պատրաստ չես շատ փորձությունների գտքո մեջ այդ կապվածություններից ազատման, հոգևորի վրա զարգացման, այստեղ քայլեր անելը արդեն դառնում է շատ դժվար կամ անհնար։ Որովհետև շատերը, ովքեր որ աստղաբան են, մի հարց կարող եք տալ, նույն զոդիակի նշանները որ կան աստղա հայերեն, աստղակերպերի մասն է խոսքը, որ աստղագիտության մեջ էլ ուսումնասիրում, 12 զոդիակի նշանները աստղագիտության մեջ է, երկնքի այսպես աստղային երկինքը բաժանվում է 12 սեգմենտների պայմանական, իսկ համաստեղությունները շատ ավելի շատ են, քան 12-ն են, այսպես պաշտոնապես ընդունված է 88, բայց իրականում ավելի շատ է։ Հիմա դրանցից մեծ մասի այդ աստղերից եկած լույսը, մենք ուղղակի լույս ենք տեսնում, այդ աստղերը չկան։ Իսկ զոդիակի նույն այդ դաշտը, որ կառուցվում է, չէ՞, տարբեր համաստեղություններից, խոյից մինչև ձկներ, այդ աստղերը, որ մենք տեսնում ենք, այդ իրականում չկան, իրենց լույսն է մեզ հասնում։ Աստղաբանը, եթե աստղաբանը պրոֆեսիոնալ, այդ հարցին պետք է պատասխանի, այդ ինչպես ստացվեց, որ այդ լույսից ելնելով համաստեղությունը, որ մենք տեսնում ենք, որ կեսից շատը չկա, կամ միգուցե եւ մի քանիսն ընդհանրապես չկան մեր դաշտից ելնելով, հա, որ դիտում ենք, ինչպես է ազդում այդ համակարգի վրա։ Ինչ են 12 զոդիակի նշանները առանձնացված աստղաբանության մեջ, մնացածը այսպես դուրս են մղված այդ հարցի պատասխանը։ Դե որ տարբեր դիրքերից տարբեր է դիտվում, դա ինձ թվում է պարզ է,
Մի առիթով գիտնականներից մեկը ասաց, որ ուրիշ տեղից նայելով այդ համաստեղությունները, այդ տեսքերը չունեն, դա ուղղակի ծաղրել է, քանի որ ընդհանրապես, եթե դուք ուսումնասիրեք զոդիակի աստղային կառուցվածքը, ոչ ձուկն է նման ձկին, ոչ խոյը, ոչ առյուծը, հասկանում եք, այդտեղ չեն նմանացրել կենդանակերպերին, կենդաններին, որ կենդանակերպ ենք ասում, կենդանակերպ, այսինքն հիշացնող պահ, այսինքն նույն կարիճի համաստեղությունը շատ ավելի նման արծվի, քան կարիճի, եթե դենց նայենք, այս հարցերի պատասխանները գիտեն, ինչի այսպես, ու այսքանից ելնելով ո՞նց եղավ, որ սա մնում է գիտություն, իսկ գիտություն մնում է, որտեղ կան աստղաբաններ, եթե դա չաշխատեր, օգտակար չլիներ և կիրառելի չլիներ, ինքը որպես գիտություն կվերանար ուղղակի, որտեղ սպառող չկա, օգուտը չենք տեսնում, էլ ինչի մասն է խոսքը։ Պարոն Հովանեսյան, աստղաբանությունը առավել շատ մեծ տարածում ունի արևելյան երկրներում։ Տրադիցիոնալ առումով, հա, Չինաստան, Հնդկաստան, Ճապոնիա, Ճապոնիան ավելի փակ, բայց նրանք պահպանել են տրադիցիան, իրենց մոտ խախտում չի եղել, իրանական էլ կա ավեստայական աստղաբանություն կա, որ շատ հինա, շատ ֆունդամենտալ է, Եգիպտոսը նույնպես իրեն ունեցել է, և այդ Իրանից Եգիպտոսից էլ Բաբելոնով այսպես խառը այդ շրջաններ, Բաբելոնը միշտ խառն է, այսպես տարբեր կտորներից հավաքած է եղել, անցել է դեպի Հունաստան, Հունաստանից էլ արդեն եվրոպական շրջանը ինչը որ մեզ հայտնի է, շատ անուններ լատիներ և հունական ծագումով։ Իսկ տարիքային ինչ տենդենց եք նկատում, հա, հիմնականում ինչ տարիքի մարդիկ են առավել շատ այս պահի դրությամբ, թեև ըստ էության շատ դիմելիության առումով մենք խոսեցինք, որ դեռևս չենք հասել այդ աստիճանին, բայց այնուամենայնիվ, եթե տարանջատենք տարիքային, ինչ խմբեր են ավելի շատ դիմում աստղաբանի օգնության։ Չգիտեմ, դա սոցիալական հարցման նման է դառնում, դժվարանում եմ պատասխանել, բայց այդքան մեծ տարիքով չէ, երևի թե 20-ից մինչև 50-ն էլ մոտարապես այս շրջանը, կարծում ես տարիքային խումբը մի քիչ ավելի, ու տարբեր դաշտերով իհարկե, երիտասարդությունը իր ավելի խորացված գիտելիքներով է առանձնանում, քան ավելի հասուն տարիքի մարդիկ, որովհետև ինչ-որ կարծրատիպեր ամեն դեպքում կա։ Դե խորհրդային շրջանից հետո ինքներդ եք հասկանում, որ միանգամից այդ տարբեր տեսակի հոսանքներ լցվեցին և տարբեր մոտեցումներ կա, տարբեր նախապաշարումներ կան ըստ իրենց կարծրատիպերի ու գիտելիքներից ելնելով։ Պարոն Հովանեսյան, եւ ամփոփելով մեր զրույցը, կուզենամ մեր հետևորդներին որպես աստղաբան ձեր խոսքը հղեք այս բարդ, այսպես քաոսային ժամանակաշրջանում, ինչպես կարողանալ մնալ ինքդ քո եսի հետ։ Ինքդ քո եսի։ Այդ հենց այդ եսից էլ պետք է ազատվել, ինչի՞ մնալ դրա հետ։ Բայց իմ սա որպես խորհուրդ մի ընկալեք, որովհետև խիստ անհասկանալի կլինի, ինչ նշանակում եսից դուրս արի, ամեն դեպքում եթե ուսումնասիրեք, հասկանաք մի քիչ ինչ է ուսումնասիրում էզոթերիկան, հենց դա է դրա արդյունքն է, այսինքն այդ եսը, որ կառուցում է էգոն և ինչն ասելություն դրան, այդ դրանից էլ պետք է ազատվի իրականում, հասկանալու ամբողջի միասնությունը, բայց գիտեք, ես խորհուրդներ տալու մեղմ հասած հակված չեմ, որովհետև ոչ մեկ այդ խորհուրդը չի լսի, ես էլ ինձ չեմ վերապահում ինչ-որ խորհուրդներ տալ, այսինքն աստղաբանն այն մարդը չի, որ ձեզ ասի ոնց ապրեք, ոնց գործեք, ինչ անեք, ինչ չանեք, դրա մասին շատ են ասում, տարբեր մարդիկ, տարբեր ձևերով այնքան են ասել, որ ոչ մեկ չի լսում, դրա համար ուղղակի կարելի է այսպես հուշել, որ ամեն ինչ արեք, որ ձեզ չնվաստացնեն, ձեզ չօգտագործեն, ինքնաճանաչման մասին էլի շատ եմ կրկնում և ինչքան կրկնում եմ, այնքան դահաճա իմ համար, որովհետև դա պետք է մարդը ինքը իրեն հասնի, իր դժվարություններից ելնելով բյուրեղացած այդ կամքը պետք է դրան գա, ոչ թե դա ասվի, դրա համար էլ շատ էզոթերիկ գիտելիքներ կամ
արվեստի վերաբերող հարցեր չի խոսվում, չի էլ գրվում։ Այդ խոսքը եւ գիրը դա խիստ սուբյեկտիվ է։ Ես իմ սուբյեկտիվ մոտեցումներից կարող եմ ասել, որը միգուցե եւ ոչ մեկին օգտակար չլինի։ Դրա համար այս իմանալով ինչի ես պետք է բարձրաձայնեմ։ Սա մեկ, երբ յուրաքանչյուր ինքը իր կյանքը ուսումնասիրելով մի փոքր երրորդ անձի տեսանկյունից կարծես թե կգտնի այն հարցերը, որ կուզենա շտկել։ Ամեն դեպքում պրոբլեմների ու հարցերի մեջ խորանալով, եթե մի 10-15 տարվա կտրվածքով նայեք, կտեսնեք, որ ձեր կյանքը բավական կանգնել է եւ շատ հնարավորություններ ուղակի կորել են զբաղված լինելով առօրյա հարցերով։ Եթե դրանով այդքան զբաղվածություն չլիներ, օրը մի 10-15 րոպե կարծում բավական է լրի։ Մնացած ժամերը օգտագործվեր ինքնաճանաչման եւ հնարավորությունների ռեալիզացման մեջ, արդեն կհասնենք նիճական գերմարդու կարգավիճակին եւ դա եղել է պատմության մեջ։ Դրա համար մենք տեսնում ենք այդ հուշումները, հա, այդ մեծ կառույցները, մեծ ցիվիլիզացիաների բանկ, ովքեր են եղել, մարդիկ են, չէ՞, եղել։ Եթե մարդիկ չեն եղել, այդ էլ իմանանք, թող տեղեկացնեն մեզ, որ մարդիկ չեն եղել։ Եթե մարդիկ են եղել, ո՞նց են կառուցել դա։ Ունեցել են գիտակցության բարձր մակարդակ, քան այսօր։ Իսկ այսօրվա մարդը 3000 տարվա մեջ ոչ մի փոփոխություն իր գիտակցության մեջ չի ապրել։ Հենց այս շրջանն է, դրա համար էլ շատ մեր շրջապատող աշխարհը փոխվում է, որ մենք էլ փոխվենք։ Այսինքն դա մարդու գործնեությունից վեր մի բան է։ Շնորհակալ եմ շատ, պարոն Հովանեսյան, հետաքրքիր եւ անչափ ուսուցողական զրույցի համար շնորհակալ եմ։ Շնորհակալություն։